շատ սիրելի հեռուստադիտողներ, Armenia TV եթերում Comments հաղորդաշարն է, իսկ դա նշանակում է, որ մենք այս րոպեների ընթացքում կմեկնաբանենք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չունի, այնպես որ բոլորդ նստած դիտում եք Comments եւ ես սկսում եմ իմ մեկնաբանությունները։ Օպեր, այս մեքենատ քանից է ուժավոր։ Սարդ մարդու հերթական զոհը հայտնվեց նրա ցանցում։ Մնաց գնդակները փչեն ու վերջ։ Ասում են հայրը, ով դպրոցը ոսկե մեդալով էր ավարտել, իսկ բուհը կարմիր դիպլոմով եւ ամսական աշխատում էր 100,000 դրամ, ոչ մի կերպ իր տղային չէր համարձակվում ասել. «Տղա ջան, լավ սովորի»։ Երբեմն մարդուց վերևից ներքև նայելը նույնն է, ինչ ներքևից վերև։ Աշխատանքի վայրում ինտերնետը անջատել էին։ Այսպես, կարմիրը դնում ես կարմիրի վրա, սիպտակը սիպտակի։ Ապրես, համայրյա իմ նման խաղում ես։ Եթերում Comments-ն է։ Բոլոր վարորդները, ովքեր գտնվում են ղեկին, իհարկե մշտապես պետք է լինեն զգոն եւ մեքենան վարեն զգուշորեն, սակայն երբեմն պատահում է այնպես, որ վարորդը մի քիչ անուշադիր է լինում եւ շատ թեթև աննշան հարվածում է ուրիշ մեքենայի։ Եվ եթե առաջներում այս հարցը կարգավորում էին հիմնականում վարորդները, այսինքն պայմանավորվում էին եւ մեղավորը վերանորոգում էր տուժողի ավտոմեքենան, ապա մեր օրերում ամեն ինչ փոխվել է։ Վարորդները կանգնում են կողք կողքի եւ սպասում են նրան, ապա գործակալին, որը կարելի ասել տվյալ իրավիճակի արքան է։ Սակայն Comments-ը պարզեց, որ իրականում ապա գործակալ եղել է նաեւ անցյալում, եւ դրա վառ ապացույցը մեր հաջորդ տեսանյութն է։ Ինչ վիճելի հարց էլ որ պատահի մեր քաղաքում, վճռական խոսքը պատկանում է նրան։ Քանզի այդ մարդու իմաստությունը եւ արդարամտությունն ուղիղ համեմատական են այն հարգանքին, որ նա վաստակել է քաղաքային բնակչության բոլոր խավերում։ Լուրջ մտածել է պետք։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք մեր նոր էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք որևէ շատ սիրված ֆիլմի եւ միասին բացահայտում այն փոքրիկ, այսպես ասած, անճշտությունները, որոնք վրիպել են ռեժիսորի աչքից։ Եվ այսօր մենք անդրադառնանք հայտնի Հարի Պոտեր եւ Փիլիսոփայական քար ֆիլմին եւ միասին կտեսնենք, թե ինչ չէր նկատել ֆիլմի ռեժիսորը։ Ահա Դադլին ուտում է տորթը ձեռքերով։ Ավելի ուշ տորթի հետքերը բացակայում են նրա դեմքից։ Բանկում ծրարը մեկ ճմրթած է, մեկ ոչ։ Եվ վերջապես, Հարի Պոտերի դեմքին կա սպի։ Հաջորդ կադրում այդ սպին անհետանում է։ Եթերում Comments-ն է։ Ըստ հավաստի աղբյուրների ապացուցված է, որ եթե շատ երկար նայեք կնոջը, նա անպայման պայուսակից հայելի կհանի։ Հարվածը սովորաբար ստանում ես այնտեղից, որտեղից ամենաքիչն է սպասում ու անպայման նման դեմքով։ Շոկոլադը գտնվում էր ծանր հոգեբանական վիճակում։ Կեր հանգիստ, ինչքան ուզում ես կեր, թե չէ սոված մնացիր մեզ կուտես։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Ես պարզապես նշեմ, որ բացի այս տեսաշարից, մենք դեռ էլի հաղորդման ընթացքում կդիտենք ձեր լուսանկարներից կազմված տեսաշարներ։ Նկարը ուղարկել է Աննա Հակոբյանը, իսկ նկարում Մանվելն է։ Ինձ որ հարցնեն, կասեք ես պահարանի մեջն եմ։ Նկարը ուղարկել է Գոհար Հովանիսյանը։ Վախ, լավ էլի չեմ ուզում խաղալ, ուզում եմ քնեմ։ Նկարը ուղարկել է Գայանե Ճշմարիտյանը։ Ես գնացի գործի, պաչի կանեմ ու գնամ։ Նկարը ուղարկել է Դավիթ Ֆարմանյանը։
թիկնապահ կատու։ Նկարը ուղարկել է Գոհար Մանուկյանը։ Մեքենան հիմիկվանից կաշխատի ոչ թե ձյա ուժով, այլ կատվա ուժով։ Նկարը ուղարկել է Գարիկ Գասպարյանը։ Բերան բաց երաժշտություն։ Նկար ուղարկել է Հեղինե Ղափլանյանը։ Մեր մանկության iPad-ը։ Նկարը ուղարկել է Հայարփի Աղինյանը։ Տեսակ ոնց կերա մի րոպեում, հələ էլի բերեք։ Նկարը ուղարկել է Էմիլիա Սարգսյանը։ Ժողովուրդ, բայց իմ մազերի գույնը սենց չէր, էս ով ա ներկել։ Նկարը ուղարկել է Ժաննա Քոչարյանը։ Էսա սրան կտրեմ ու սահմանը անցնեմ։ Նկարը ուղարկել է Էդգար Ստեփանյանը։ Պարզվում է, որ Բեթմենը մի հատ էլ ախպեր ունի։ Նկարը ուղարկել է Անդրանիկ Հովանիսյանը, Հոլանդիայից։ Սրան անջատեք, այսօրվանից ես եմ լինելու հեռուստացույցով։ Եվ եւս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, որը մեզ ուղարկել է Արև Մադոյանը, իսկ տեսանյութը մենք անվանեցինք այսպես՝ շատ համով մատ։ Բոլորս էլ իհարկե երբեմն հանդիպում ենք տարբեր հայտարարությունների, որոնք ինքնին շատ հետաքրքիր են եւ երբեմն ծիծաղելի, եւ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը։ Տրվում է հայտարարություն։ Նիսյա չկա, նեղանալ չկա։ Տղամարդու լայն ընտրանի։ Թխվածք արտադրված է 2015 թվականի հունվարի 30-ին, Պիտանիայի մինչև 2015 թվականի փետրվարի 30-ը։ Փաստորեն Հայաստանում փետրվարը 30 օր է։ Ասում են մի մարդ փոքր տարիքում մտածում էր. այ կդառնամ 30 տարեկան, կունենամ լավ աշխատանք, շքեղ տուն, ավտոմեքենա, սիրած կին, եւ վերջապես նրա մտածածի 25%-ը իրականացավ։ Օրերս նա դարձավ 30 տարեկան։ Ասա փոխեք էլի լույսը, դժվար է չեմ հասկանում։ Ինչպիսի տեսք ունի էլեկտրոնային փոստը։ Մաթեմատիկայի ուսուցչի ժամացույցը։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք Comments հաղորդաշարի աստղային էջը, որի ընթացքում ճանաչված եւ սիրված մարդիկ հայտնվում են շատ հետաքրքիր իրավիճակներում։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է սիրված հայերը անճանաչելի իրավիճակներում էջը։ Ասում են, որ եթե մարդ ունակ է լսել դիմացինին, դա մեծ պլյուս է, սակայն եթե նա կարողանում է ձև տալ, թե լսում է, դա արդեն տաղանդ է։ Մանեկենները տեսնելով, որ առևտուր չկա, խելքները ոտքերին էին տվել։ Մոսկվան իրականում գտնվում է Հայաստանի մարզերից մեկում։ Ծառը անսպասելի բերք էր տվել։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում մենք բացառապես խոսում ենք տարբեր երկերի տեսահոլովակների լուսանկարների մասին, որտեղ իմաստը մի քիչ թվում է կասկածելի։ Եվ այսպես ձեր սիրված էջը մեր եթերում։ Իմաստը էջը։ Լավ իմաստը
Այս լուսանկարը նույնպես տեղ գտավ իմ մաստը էջում։ Լավ իմաստը։ Եվ վերջապես իմ մաստը էջի վերջին գլուխգործոցը։ Für der allerbeste sein, keiner von mir war. Ganz allein fang ich in mir, ich kenne die Gefahr. Էս հլե ինչա։ Pokémon! Oh yeah! Oh yeah! Pokémon! Լավ իմաստը։ Եթերում կոմենտն է եւ մենք շարունակում ենք հաղորդումը։ Գաղտնիք չէ, որ կա համընդհանուր կարծիք, որ կանայք մշտապես ուշանում են ժամադրությունից։ Իսկ ինչ են ասում կանայք, երբ պատկերացրեք 1 ժամ ուշացումով հասնում են այն վայրը, որտեղ սպասում է տղամարդը։ Կոմենտը հետազոտություն կատարեց եւ պարզեց հետեւյալը։ Եվ այսպես, կանանց 10%-ը ասում է. չեմ սիրում ուշանալ, բայց այսօր ուշացա, կներեք։ Կանանց եւս 10%-ը ասում է. մեքենան ճանապարհին փչացավ, գիտեք, միջև սարքեցին մի ժամ անցավ։ Եվ վերջապես, կանանց 80%-ը, երբ գալիս է ժամադրության 1 ժամ ուշացումով, ասում է հետեւյալը. Կներեք, մի քիչ ուշացա։ Մի քիչ պատկերացնում եք։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում դուք ականատես կլինեք փոքրիկ եւ բավականին ծիծաղելի դեպքերի, եւ այսպես կոմենտը ներկայացնում է մեծ ծիծաղ, մեր ուրախություն էջը։ Ինչպես ասում են, չմեռանք, էս էլ տեսանք, իսկ մենք շարունակում ենք։ Ասում են, երբ դասախոսի շունը հանկարծ կորավ, նա խոստացավ գտնողին նշանակել առանց քնության 5։ Հիմա ամեն սեմեստրի վերջում այդ շունը կորչում է։ Նապաստակները դուրս են եկել լանչի։ Հարսնացուն ամուսնության հենց առաջին օրը ցույց տվեց ամուսնուն, թե ինչ կլինի նրա հետ, եթե վերջինս իրեն խելոք չպահի։ Բայրախեք ջան, տեսնում եք կնոջս պատճառով ինչքան պոզեր գլխիս աճեցի։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պահին ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը՝ դեսից դենից։ Շատերը ձկնորսության ժամանակ համոզված են պատահած կլինեն տարբեր տեսակի կենդանիների, օրինակ շան կամ կատվի, սակայն պարզվում է, որ ձկնորսության ժամանակ կարելի է հանդիպել նաեւ արջի, որին ի դեպ ընդհանրապես ձկնորսությունը չի հետաքրքրում։ Եթերում կոմենտն է։ Մենք բոլորս իհարկե ծանոթ ենք, իսկ ոմանք էլ անձամբ տեսել են ջրահարսի հայտնի արձանը, որը տեղադրվել է դեռևս 102 տարի առաջ։ Ջրահարս, ով նստած քարին սպասում է իր բախտին, այսինքն զուգ ընկերոջը։ Շատերի մոտ հարց կարող է առաջանալ. արդյոք հնարավոր է 102 տարի սպասել սիրած անձնավորությանը։ Կոմենտը պարզեց, որ ոչ։ Եվ այս պահին բացառիկ լուսանկար, ինչ տեղի ունեցավ ջրահարսի հետ մեր օրերում։ Իսկ մենք շարունակում ենք, ինչպես հայտնում են լրատվամիջոցները, մի տղա, ով ուներ շատ երկար եղունգներ, մի օր ցանկացավ քիթը քորել, սակայն քթի փոխարեն քորեց ուղեղը։ Ինչպես ստեղծվեցին առաջին ստրինգները։ Լասի, կինդ քեզ դավաճանում, հա։
Մի քիչ խոտ ուտենք ու գնանք փողոցում պարկենք։ Մենք շարժվում ենք առաջ եւ այս պայն կրկին ներկայացնում ենք տեսաշար, որը ամբողջությամբ կազմված է ձեր իսկ ուղարկած լուսանկարներից։ Շնորհակալություն ձեզ, սիրելի իմ հեռուստադիտողներ, ակտիվ մասնակցության համար։ Նկարը ուղարկել է Սոնանա Հարությունյանը։ Ժամանակակից քնելու նոր դիրք։ Նկարը ուղարկել է Դավիթ Կարապետյանը։ Էս էլ ես։ Ձեզ տոնածառին նվեր։ Նկարը ուղարկել է Սիրան Կարապետյանը։ Նապաստակ կարտոֆիլ։ Նկարը ուղարկել է Անուշիկ Ավագյանը։ Տորթի գոյատևելուն մնաց մի քանի րոպե։ Այս նկարը ուղարկել է Գագիկ Թադևոսյանը։ Մեծանում էր ապագա չինովնիկ։ Նկարը ուղարկել է Քրիստինե Ղազարյանը։ Լսեք, անենց տպավորություն է, ոնց որ սա ոչ թե ձի է, այլ էշ։ Նկարը ուղարկել է Լիլիթ Առաքելյանը։ Տարեք իրան իմ մոտից, շուտ արեք տարեք։ Նկարը ուղարկել է Հարություն Շախբուդաղյանը։ Էլի մի հատիկ մոմենտ դրե, այ մարդե լավ էլի, ասեցի 5 հատ դրեք։ Նկարը ուղարկել է Սարգիս Չոլակյանը։ Ինչ է տեղի ունենում, երբ երեխային տանը թողնում են մենակ։ Նկարը ուղարկել է Լաուրա Խաչատրյանը։ Ես գնացի որսի, ծատեր խփելու։ Նկարը ուղարկել է Սիրանուշ Բարսեղյանը։ Օխ, վերջապես ջրերը տվեցին։ Նկարը ուղարկել է Մարիամ Մկրչյանը։ Այ մարդ մի հատ գոնե ջուր խմենք, հա, մեկա ուտելու բան չենք գտնի։ Նկարը ուղարկել է Մարիամ Ներսիսյանը, իսկ նկարում Էդգարն է։ Ժողովուրդ, ինչ որ լավ չեմ լսում, կարող ես ականջակալները ֆալշա։ Եվ եւս մի տեսանյութ մեր հեռուստադիտողների կողմից, իսկ այն մենք անվանեցինք այսպես. քնելու ցանկություն կարևոր գործի ժամանակ։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պայն թույլ տվեք կրկին ներկայացնել մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում մենք անդրադառնում ենք տարբեր իրադարձություններին եւ երևույթներին, որոնք տեսել եւ որոնց միջով անցել ենք շատ տարիներ առաջ։ Եվ այսպես կոմենտը ներկայացնում է տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր հեռուստացույցի ալիքները փոխել են հարտաշուրթով, պլասկագուպցիով։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր ռադիո ընդունիչին ասում էին Պրիոմնիկ։ Իսկ մենք շարունակում ենք եւ այս պայն ներկայացնում ենք մեր հաղորդաշարի երաժշտական էջը, որի ընթացքում մեր լուսանկարները երգում են։ Երգող լուսանկարների հիթ շքերթ եւ ես մեծ սիրով ներկայացնում եմ 3-րդ հորիզոնականը զբաղեցրած լուսանկար։ Ես քեզ տեսա, սիրահարվեցի, խելագար տարա, ես քեզ տեսա, հիմա փնտրում եմ, որտեղ ես ասա։ Մեր հիթ շքերթի 2-րդ հորիզոնականը զբաղեցրել է այս լուսանկարը։ Գնա ուրիշին դու հավատա, գնա քեզ չեմ մոռանա, սոս կյանքս ամսավ գնաց, սերս մնաց, սիրում եմ քեզ։ Եվ վերջապես, մեր հիթ շքերթի առաջին պատվավոր հորիզոնականը զբաղեցրեց այս լուսանկարը։ Խաչիկը, ֆաչիկը, հաչիկը, քաչիկը, ինգացի տևեսկի կյան, ոչն, դու ես իմ սրտի դիկյան, խաչիկը, ֆաչիկը, հաչիկը, քաչիկը, ինգացի տևեսկի կյան, ոչն, դու ես իմ սրտի դիկյան։
ասում են, որ որոշ կանայք երբեմն շատ են նմանվում բջջային հեռախոսների, քանի դեռ ձեր հաշվին փող չկա, իրենք ժամանակավորապես անհասանելի են։ Երկար բարակ խոսացողների համար արտադրվեցին երկար բարակ հեռախոսներ։ Զուգարանակոնքը այն բանից եղավ, ինչի համար եւ ծառայում էր։ Էս իմ երախան չի։ Էս իմ պապան չի։ Իսկ այս պահին սիրելի հեռուստադիտողներ, ներկայացնում ենք մեր մշտական էջերից մեկը, որի ընթացքում անդրադառնում ենք տարբեր ռեկորդների, որոնք անգամ տեղ են գտել Գինեսի ռեկորդների գրքում, ռեկորդներ, որոնք մեր խորին համոզմամբ շատ կասկածելի են։ Եվ այսպես Comments-ը ներկայացնում է անիմաստ ռեկորդներ էջը։ Բան չասի։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ այս պահին ներկայացնում ենք մեր հերթական էջերից մեկը, որի ընթացքում դուք ականատես կլինեք մեր տեղական եւ արտասահմանյան հաղորդումների ժամանակ պատահած տարբեր ծիծաղաշարժ դեպքերի։ Եվ այսպես եթերում է «Մենք ենք մեր հաղորդումները» էջը։ Եկան աղջիկը։ Մամա։ Եվ բացի դրանից, եթե ունեք ավելացնելու հավելելու բան, հանգիստ ասեք, առանց ինձ ասեք, ձենս կգտրեմ, դուք ավելացրեք։ Ես սիրում եմ շատախոս հյուրերի, երբ որ ես լռում եմ, իրենք խոսում են։ Գործնական եմ, էլի շատախոս։ Давай, папи, Merry Christmas. Papi, Merry Christmas. Papi, քեզդան մորտարի։ Քեզդան մորտարի։ Papi, love Նիկույսի մոտ, որը նշանակված էր Հովսեփ, կներեք, նշանակված էր որպես կին, մոռացա, որ այդ չեն նշանակում։ Չեմ պամպատում, գնացինք։ Երորդ տեսարանը, խնդրեմ, անակնկալ բոլորի համար։ Հերու ես հերու արդեն, երվում եմ ես քո դարդեն, երվում եմ մեր չեմ դիվանում։ Это песня посвящается всем молодым девушкам. Հերու ես հերու արդեն, դուրս արի բալկոնը։ Coordinator Tom. Did you guys see that football? I saw it. Anyway. Okay. Իսկ այս պահին ներկայացնում ենք տեսաշար մեր հեռուստադիտողների կողմից առանց որևէ մեկնաբանության։ Այսօր այսքանը ձեզ հետ Comments-ներ, որի ընթացքում մենք մեկնաբանեցինք ամեն ինչ, անգամ այն ամենը, ինչը պարզապես մեկնաբանության կարիք չուներ։ comment@armeniatv.am մեր էլեկտրոնային փոստի հասցեն, որի միջոցով դուք ուղարկում եք ձեր լուսանկարները եւ տեսանյութերը, եւ բնականաբար լավագույնները անպայման տեղ կգտնեն Comments հաղորդաշարի ընթացքում։ Այս պահին դուք շարունակում եք դիտել Armenia TV, իսկ մենք միասին արդեն կհանդիպենք հաջորդ անգամ, արդեն շատ նոր ու շատ հետաքրքիր Comments-ներով։